Այս տեսադասում կսովորենք, թե ինչպես LabVIEW ծրագրում ավելացնել հավելվածներ։ NIVision Development Module 2012 հավելվածը նախատեսված է, որպեսզի LabVIEW ծրագիրը կարողանա աշխատել այլ արտաքին սարքերի հետ։ VAS Ավգուստ 2012 հավելվածը նախատեսված է, որպեսզի LabVIEW ծրագիրը կարողանա աշխատել տեսախցիկի հետ։ Իսկ LV 2012 F1 Patch հավելվածը նախատեսված է, որպեսզի LabVIEW ծրագիրը կարողանա ավտոմատ կերպով թարմացումներ անել ինտերնետի միջոցով։ Նախ եւ առաջ բացենք NIVision Development 2012 թղթապանակը, այնուհետև բացենք Setup ֆայլը։ Սեղմենք Yes եւ հետևենք հաջորդականության հրամանների։ Սեղմենք Next։ Այնուհետև Install this product for evaluation դաշտը ընտրենք եւ սեղմենք Next։ Սեղմենք Next։ Նորից սեղմենք Next։ Սպասենք, որպեսզի հավելվածը տեղակայվի համակարգչում։ Սեղմենք Next։ Այնուհետև երկու դաշտերից ընտրել I accept the license agreement եւ սեղմել Next։ Սեղմել Next եւ սպասել, որպեսզի հավելվածը տեղակայվի LabVIEW ծրագրում։ Սեղմենք Next եւ սեղմենք Restart։